Բարև ձեզ, կառավարության որոշմամբ ևս 441 համայնք կմիավորվի 37 համայնքային փնջում։ Թեմայի մասին այժմ կզրուցենք տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Սանոսյան, շնորհակալ եմ, որ ընդունեցիք մեր հրավերը։ Պարոն Սանոսյան, եթե չեմ սխալվում, գործընթացը դեռ 2011-ից էր սկսվել համայնքների խոշորացման, հիմա ինչ փուլում ենք և ինչ է ցույց տալիս անցած փորձը։ Գործընթացը իրավական առումով այո սկսվել է 2011 թվականից, բայց բուն խոշորացման միավորման պրոցես տեղի ունեցել 2016 և 2017 թվականներին և 486 համայնք միավորվել է 54 ավելի խոշոր համայնքային փնջերում կամ միավորումներում և հիմա կարող ենք ասել, սա երկրորդ այսպես մեծ գրեթե ավարտական էտապն է։ Եվ մենք այս փուլով կունենանք հետևյալ պատկերը, Հայաստանում կունենանք 77 համայնք և Երևան քաղաքը, համայնքների հիմնականում կլինեն խոշորացված, միավորված համայնքներ, բացառությամբ Երևանի և Գյումրիի և ազգային փոքրամասնություններով բնակեցված բնակավայրեր ունենք, որոնք կմնան առանցին։ Այդ նախորդ խոշորացումների փորձը ինչ է ցույց տալիս, սա հաջողված մոդել է։ Շատ լավ հաջողված օրինակներ ունենք, ունենք տեղեր, որտեղ խնդիրներ կան, այնպես չի, որ ամեն ինչ իդեալական է, բայց թույլ տվեք ասել, այդ խնդիրների մի հսկայական բաժին ավելի շատ սուբյեկտիվ է։ Այսինքն ոչ թե համակարգն է խնդիրը, այլ մարդկային գործոններ են, տարբեր պատճառներ եւ այլն։ Եվ նաև այդ փորձը հաշվի առնելով և տեսնելով, որ նախորդ խոշորացման գործընթացի մեջ մեծ միավորները ավելի հաջողված են, հիմա մենք ավելի շատ նման լուծումների ենք գնացել, ավելի մեծ միավորներ ունենք, որը երբեմն մեր ժողովրդն ասում է շրջանային կամ նախկին սովետական, որ այսպես ավելի հեշտ է պատկերացում կազմել, և պատահական չի, որ սովետական ժամանակաշրջանի շրջանների գրեթե կեսը այս միավորմամբ վերականգնում ենք, բայց համատարած նաև այդ ուղղությամբ չենք գնացել, կան շրջանային մոդելներ, փնջային մոդելներ, ելնելով տեղի ռելեֆից, բնակության խտությունից, աշխարհագրական դիրքից, համայնքների բաշխվածությունից եւ այլն եւ այլն։ Պարոն Սանոսյան, ի վերջո որն է բնակչի օգուտը այս դեպքում, որովհետեւ մարդկանց լեզվով հաճախ ասած նրանք մտահոգվում են, որ իրենց գյուղը փակում են, այնայլևս այդ անունը չի ունենա եւ կձուլվեն հարևան համայնքին, հարևան գյուղին, որն է բնակչի օգուտը։ Սկսենք նրանից, որ որևէ բան չի փակվում, որևէ անուն չի փոխվում եւ մեր բնակավայրը, մեր համայնքները իրենց գործունեությունը շարունակելու են այնպես, ինչպես կա, եւ մենք կարծում ենք այս միավորումը հակառակը կբերի նրան, որ ավելի արդյունավետ կառավարումը համայնքներում մի շարք նոր ծառայություններ կմատուցի եւ մեր բնակչի կյանքը ոչ թե մենք կդժվարացնենք, այլ ընդհանրապես կհեշտացնենք, եւ հույս ունենք, որ այս պրոցեսի արդյունքում ոչ միայն մեր բնակիչը ստիպված չի լինի համայնքի կենտրոն կամ այլ տեղ գնալ, ինքը մի շարք ծառայություններ, որ հիմա համայնքապետարանում ստանում էր, նորից կստանա, բայց տեղակայվում են քաղաքացիների սպասարկման գրասենյակներ կենտրոններում, որոնք անմիջական էլեկտրոնային կապ ունեն բոլոր վարչական շրջանների հետ, և ենթադրվում է, երբ որ այդ պրոցեսը մենք ավարտին հասցնենք, մեր բնակիչները բազմաթիվ նոր ծառայություններից կօգտվեն իրենց համայնքում, ընդհուպ կարելի է իրենց սեփական համայնքում ու համայնքապետարանում դիմել, զաքսավորվել, կադաստրի վկայական ստանալ, իրավաբանական անձ գրանցել, որը նախկինում չկար։ Հիմա տվյալ գյուղը կունենա գյուղապետ, բայց ընդհանուր համայնքը կունենա համայնքապետ, ինչպես են կառավարվել օրինակ մի քանի տասնյակ բնակավայր ներառող համայնքները։ Ընտրությունների արդյունքում տվյալ խոշորացված, միավորված համայնքում կընտրվի ավականի, ավականում է չի կընտրվի համայնքի ղեկավար, ով էլ կնշանակի բոլոր բնակավայրերում վարչական ղեկավարը։ Այլևս ընտրովի չեն լինի առանձին ղեկավարը։ Ոչ, նրանք կլինեն նշանակովի, միայն համայնքի ղեկավարն ու ավականին ընտրովի, ընդվորում համայնքի ղեկավարը ավականու կազմից, և մենք հույս ունենք, որ հաշվի առնելով, որ պրոցեսը նաև քաղաքական է այն առումով, որ կուսակցությունները պետք է մասնակցեն, համամասնական ընտրակարգ է, հույս ունենք, որ կուսակցությունները շատ լրջագույն աշխատանք կտանեն, լավ թիմեր կհավաքեն, բավական լավ կազմերով հանդես կգան, և տվյալ տարածքի շրջանի քաղաքական առումով ակտիվ, մասնագիտական լավ գիտելիքներ, կարողություններ փորձ ունեցող մարդիկ ընդգրկվեն տարբեր թիմերում, և վերջնարդյունքում այդ մարդիկ կլինեն կամ համայնքապետարանի մեծ աշխատակազմում, կամ վարչական ղեկավարների դերում
կամ ավականու կազմում եւ միասին համայնք կառավարեն արդյունավետ։ Եթե վերանում են, այսպես ասած, առանձին գյուղերի գյուղապետարաններ իրենց աշխատակազմերով, այս դեպքում աշխատատեղերի խնդիր չի առաջանում, մարդիկ անգործ չեն մնում, ինչպես է լուծվում այս հարցը։ Դեսեք, համայնքապետարանները ոչ թե ամբողջովին փակվում են, այլ այո, հաստիկների կրճատում տեղի կունենա, ամենափոքր բնակավայրից սկսած բոլոր բնակավայրերում առնվազն նվազագույնը երկու աշխատակից կլինի՝ վարչական ղեկավար եւ օպերատոր, բայց ենթադրվում է խոշոր համայնքներում արդեն համայնքի ավականին համայնքապետի հետ միասին կազմեն հաստիկացուցակներ եւ ենթադրվում է խոշոր համայնքներում ոչ թե երկու հոգի կաշխատեն, այլ ավելի շատ, հաշվի առնելով համայնքի մեծ լինելը, բայց նվազագույնը երկու աշխատակից կլինեն, ովքեր կսպասարկեն համայնքի ամբողջ բնակությանը։ 16-17 թվականի խոշորացման տվյալները, եթե նայենք, մոտ 1400 մարդ կրճատվել է, բայց մյուս կողմից 1200 մարդ էլ նշանակվել է աշխատանքի։ Այսինքն նույն համայնքներում, մենք կոնկրետ համայնքների մասին ենք խոսում, այսինքն որոշակի հաստիկներ ենթադրաբար կարող են կրճատվել, մարդկանց մի մասը տեղափոխվի խոշոր համայնքի աշխատակազմում, աշխատանքի, հա, եւ տվյալ համայնքում կարող է ենթադրենք այլևս հաշվապահ կամ ճարտարապետ կամ հողաշինարար չլինել, որովհետեւ խոշոր համայնքում կա, բայց մանկապարտեզով երկու հաստիկ ավելանա կամ այլ կառույցում, այսինքն աշխատատեղերը գրեթե շատ քիչ տարբերությամբ պահպանում են։ Եվ վերջին հարց պարոն Սանոսյան, երբ վանից կարող ենք ասել, որ այս համայնքները խոշորացված են, մեկնարկը ընտրությունների արդյունքով է սահմանվում, որ կետից է դա։ ԿՀ-ի կողմից նշված է դեկտեմբերի 5-ը, մենք դեկտեմբերի 5-ին այս համայնքներում կգնանք ընտրության, որից հետո արդեն իրավական կարգավորումները կա, ավական ինքը ձևավորվի, համայնքապետը կընտրվի, կնշանակի վարչական ղեկավարներ եւ կշարժվեն առաջ։ Շատ բարի, շնորհակալություն հարցազրույցի համար։ Ես եմ շնորհակալ։